Խաղաղ երկ դեպի Հակարիի գրությամբ ավտոբուսներով Ստեփանակերտից հազարավոր քաղաքացիներ ուղևորվելու են Հակարիի կամրջի մոտ։ Այս մասին հայտարարել է Արցախի ժողովրդական շարժման շտաբի համակարգող Արթուր Օսիպյանը։ Նա Ստեփանակերտի վերածննդի հրապարակից ուղիղ եթերում ասել է, որ թեև իրենց խաղաղ ակցիային պետական ռեսուրսներից օգնություն է տրամադրվելու, իշխանությունը որևէ կերպ չի միջամտելու հասարակական այդ շարժմանը։ Արթուր Օսիպյանի համոզմամբ միայն այսպիսի ակցիաներով է հնարավոր ապաշրջափակել Արցախը։ Բոլոր շարժումները, չգիտեմ, տարբեր ծրագրերը, տարբեր պալատկաները, սա պետք է ամբողջը դառնա մի հատ ազգային ազատագրական շարժում։ Ուրիշ մեզ կիսվելու բան չունենք։ Մեզ ունենք միակ ճանապարհը մայր Հայաստանի հետ կապող, եւ այդ ճանապարհը պետք է լինի բաց, որպեսզի Արցախը գոյատևի, որպեսզի Արցախը մնա հայկական, այլ տարբերակ չկա։